30 տարին է,
հեղինակային մանկավարժության, որը հիմնադրման 30-րդ տարելիցն է, եւ որպես ավանդույթ այստեղ ունենք ներծնողներ նախաթերանից, առաջին դասարանցիների 6 տարեկաների ծնողներն են։ Առաջին անգամ են այսինքն մասնակցում էր օրացույցով սահմանված այցեսին, դրա առիթով շնորհավորում ձեզ եւ ուրախ եմ, որ մեր համայնքը համալրվում է այսքան մաքրելի, այսքան դիտակի բարեկիրթ ծնողներով, ինչի ապացույցը երեկվա այդ համախմբում է։ Ուստի շնորհավորում եմ, ուրախ եմ, որ այստեղ եք, հիմա առաջարկում եմ միանալ համտեսին Հարիսային։